Լողացող արևային առաջին ու դեռ միակ կայանը Երևանյան լճի վրա հիմնելուց հետո Հայաստանի վերականգնվող էներգետիկայի ու էներգախնայողության հիմնադրամն անցնում է տեխնոլոգիական մեկ այլ նորույթ երկիր բերելուն։ Խոսքը ջրածնային կուտակիչների մասին է։ Դրանք թույլ են տալիս ֆոտովոլտային պանելների կորզած հոսանքը, որը հիմա ոչ մի ձևի չի լինում պահուստավորել, վերածել ջրածնի, տեղափոխել, օգտագործել լինի արդյունաբերությունում, թե որոշ ժամանակ անց նորից էլեկտրաէներգիայի վերածած տեսքով։ Անհրաժեշտ 2 միլիոն եվրո ներդրումից 500 000-ն արդեն կա։ Դրա մասնորը Ֆրանսիայից տեղեկացնում է Արթու Իթու հիմնադրամի ղեկավարը։ Մենք ցանկանում ենք Հայաստան բերել այս տեխնոլոգիան, կառուցել փորձարարական 100 կիլովատ հզորության ջրածնային կայան, որը հիմնադրամը սկսել է իրականացնել Soldiers Energy ֆրանսիական ընկերության հետ միասին։ Առաջիկա աշխատանքների ու արդեն իրականացրած ծրագրերի մասին զեկույցը էներգաարդյունավետ տարածաշրջաններ թեմատիկ համաժողովում է։ Ոլորտի ներկայացուցիչների նաև Տաջիկստանից, Բելարուսից ու Ղրղստանից ժամանած հյուրերին ներկայացվեց էներգաարդյունավետության բարձրացման մեր երկրի փորձը։ Ջերմամեկուսացման հարց է լուծվել, սովետի տարիներին կառուցված չտաքացվող, չհովացվող հիվանդանոց կլինի բուհ 60 հասարակական շինությունում։ Բնակչության բաժին փաթեթներով չգազիֆիկացված համայնքներում արևային վահանակ ու ջրատաքացուցիչ է տեղադրվում։ Տների էներգախնայողությունը բարձրացվում է ոչ միայն տանիքի կամ սառը նկուղի վրա եղած հատակը ջերմամեկուսացնելու, դուռ պատու համփոխելու, այլև քիչ հոսանք ծախսող կենցաղային տեխնիկա օգտագործելու միջոցով։ Ջերուցման սարքերն էլ պետք է գրագետ ընտրել։ Սովորականը չտեղադրել, եթե կարող եք կոնդենսացիոն կամ այլ շատ ավելի նորարար ու խնայողի անցեք։ Բնակչության ու բիզնեսին խորհուրդ է տալիս ծրագրի ինժեներական թիմի ղեկավարը։ Շատ ակտուալ է այսօր ջերմային պոմպերի օգտագործումը։ Նու ամենապարզ ջերմային պոմպը դա է մեր օթորակիչն, որ տանը օգտագործում ենք, իհարկե դա պետք է լինի ինվերտորային, որպեսզի բարձր էներգաարդյունավետություն ունենա, եւ բնականաբար կա շատ այլ տեսակի ջերմային պոմպեր, օդ ջուր, այդ գրունտի հողի ջերմությունը օգտագործող երկրաջերմային, սրանց էֆեկտիվությունը շատ ավելի բարձր է։ Հայաստանում ըստ փորձագիտական կանխատեսումների հնարավոր է նաև 1500 մեգավատ հզորությամբ հողմակայաններ ունենալ, որտեղ, ինչպես հիմնադրամի մեկնարկած փորձնական ծրագիրը, մեկ տարուց ավելի ռեալ հաշվարկներ կտա։ Այս ամենն արվում է արևի, քամու, բնության վերականգնվող ռեսուրսների բաժինն էներգետիկայում մեծացնելու, փոխարենը ներկրվող վառելիքից երկրի կախվածությունը նվազեցնելու նպատակով։ Դա ամրագրված է նաև մինչև 2040 թվականի ռազմավարությունում, տեղեկացրեց տարածքային կառավարման նախարարության էներգետիկ բաժնի պատասխանատուն։ Կառավարությունը էներգաարդյունավետություն և էներգախնայողությունը հրճակել է գերակայող իր համար և մեծ ծավալի աշխատանք է իրականացնում այս բարդ և ծախսատար միջոցներով ոլորտում։ Աշխատանքների հիմնական մասն այս ուղղությամբ պետությունն առայժմ իրականացնում է դոնորողակների ֆինանսավորմամբ։ Էներգաարդյունավետ լուծումները ռեալ կյանքում ինչ խնայողություն են ապահովում, համաժողովի մասնակիցներն իրենց աչքով կտեսնեն հիմնադրամի ծրագրերից մեկով ջերմամեկուսացման հարց լուծած Գյումրիի, Նարեկացու և Մատեի պոլիկլինիկաներում ու պոլիտեխնիկի տեղի մասնաճյուղում։ Հերմինե Բաղդասարյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։